Եթե ես կարողանայի մեկ խորհուրդ տալ, որը մաքսիմալ կփոխեր ձեր կյանքը, դա կլիներ հետևյալը։ Շատ-շատ մարդիկ չունեն էներգիա իրանց առօրյա գործերը անելու, կյանքը վայելելու, ուրախանալու համար, ուղղակի արթնանում են հոգնած։ Մեզ թվում է, որ մենք ֆիզիկապես ենք հոգնած, չնայած որ մեզանից շատերը չեն աշխատում շինարարություններում, ծանր քար չեն քաշում։ Դրա ամենահիմնական մեղավորներից մեկը այն է, որ ամեն մեկիս գլխի մեջ 5000 հատ պատուհան է բաց, որը աննորմալ քանակի էներգիա է տանում մեզնից, ու դա էմոցիոնալ հոգնածության է բերում, որը շատ-շատ ավելի խորն է, քան ֆիզիկականը։ Էն մի հատ կարևոր մեյլը, որը որ ես պետք է ուղարկեի ու չեմ ուղարկել, ես դրա հաշվին ոչ թե հանգստանում եմ, այլ իմ ուղեղը անընդհատ հիշում ու ինձ հիշացնում է դրա մասին, և դա շաբաթներ շարունակ ինձնից տանում է աննորմալ քանակի էներգիա։ Էն բարդ խոսակցությունը, որը պետք է ունենայի, բայց վախենում եմ։ Էն անվերջանալի երկխոսությունները, որոնք ես իմ գլխի մեջ ունենում եմ, որովհետև հստակ որոշում չեմ կայացնում, էդ ամեն ինչը ամեն օր խլում է մեր էներգիան։ Ոչ մի բարդ գործողություն մեզ էնքան չի հոգնեցնում, ինչքան էդ բարդ գործողության հետաձգելը։ Վեր կաց ու փակի էդ պատուհանները հերթով։